Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Բայց տեսնում ենք, որ մյուս կողմից էլ արդեն քարոզչական տարբեր հնարքներով հիբրիդային գործակալների դեմ պայքարի ինչ-որ անվան տակ սկսվել են պրոցեսներ։ Անկախ որևէ հանգամանքից։ Հիմա ինչ պետք է անենք։ Մենք պետք է առաջարկենք այսօրվա կառավարիչներին, որպեսզի չանեն այդ քարոզությունը։ Իրանք գործը թող անեն, եթե այդպես իրանց ձեռնտու է, հանրությունն էլ իր գործը կանել։ Երեք նախորդին ավետեցին իշխանական շրջանակները հերթական լուրը Ադրբեջանից փաստորեն դիզվառելիք է ներկրվելու, ասում են դիվերսիֆիկացիայի տիրույթում սա պիտի դիտարկել եւ հրաշալի է ձեր գնահատականը։ Գիտեք, ես մի քանի անգամ խորհուրդ եմ տալիս, տվել, հիմա էլ խորհուրդ եմ տալիս առանձնապես պես լուրջ չվերաբերվել իշխանությունների, կառավարիչների կողմից արած հայտարարություններին։ Հիշում եք 10 միլիոն ծառի պատմությունը, 44 օր խաղը հաղթում ենք եւ այլն, այդպիսի 10, 15, 20, 30 օրինակ կարող եմ բերել։ Հիմա ինչ եք ուզում, որ ես ասեմ։ Դիվերսիֆիկացիա է, թե ոչ սա։ Դիվերսիֆիկացիան մի քիչ այլ հասկացողություն, հա։ Թող փորձեն, տեսնենք։ Կասկածում եք, այսինքն, եթե ավարտը լավ կլինի, թե ոչ։ Պարոն նախագահ, պարոն Մարուքյանը ընդդիմադիր դաշտին համախմբան կոչ է անում, իր ձևակերպումն է Էդմոն Մարուքյանը համախմբան կոչ է անում ընդդիմադիր դաշտին, իր ձևակերպումն է Նիկոլ Փաշինյանին թոշակի ուղարկելու համար, հանրապետականը այս մասով որոշում ունի։ Ես անկեղծ ասած տեղյակ չեմ ձեր ասած հայտարարությանը, ես տեղյակ եմ Իշխան Սաղաթելյանի հայտարարությանը, ոչ միայն հայտարարությանը, այլ Իշխան Սաղաթելյանը եկել հանդիպել ենք եւ բոլոր այդ դրույթներ, որ նաեւ Իշխանը Սաղաթելյան շարադրել է գրավոր, մեզ վաղուց ծանոթ են, մենք վաղուց դրա մասին խոսում ենք, այստեղ կարևորը հայտարարություն անելը չի, կարևորը նա է, որպեսզի բոլորը գիտակցեն եւ տակից, կողքից կամ բացահայտ իրար չքննադատեն, հատկապես հանրապետականին։ Չէ, եթե առավոտը Սիրիկուն պետք է մեզ քննադատեն, մենք գնանք այդ մարդկանց հետ ինչ ասենք, էլ։ Ում նկատում եք, պարոն նախագահ, քննադատողները հանրապետական։ Դուք մամուլ ընթերցում եք, բայց ընթերցում եք, ուրեմն պետք է իմանաք։ Ռոբերտ